Ու գնանք վերև, տան կրշի մեջ էլ է հարմար էլի նկարել։ Բարձրանամ նա դիվանով, մեջը Մեջից երևում է։ Պրոստը որ դուք չբարձրանաք։ Կապուտը պրծել է այսքան ժամանակ, նայեք։ Էլի, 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 բարձրացեք, բարձրացեք։ Այդ աջ կողմի վրա նայեք ինչ է պատահում։ Լավ, մի երկու հատ տազիկ մազիկ։ Այսինքն սենց որ շրջում են, որ ասբեստը, այս վիճակում թաղամասը։ Որը ասբեստի շիֆերը տուն են գնում, այս մի վիճակն է։ Մեքենայի Ներսից տվեք նկարեք։ Չէ, ներսից նկարեք, ավելի ճիշտ ներսից։ Չէ, տեղը չի երևում, ներսից ավելի լավ երևում։ Դե չի երևում։ Չէ, եկեք այն ներսից։ Նստեք նկարեք, նստեք։ Նայ, մեկ հեռվից շուտ վերին ձևավորված։ Նասկիդաշվილი մանան։ Նասկիդաշվილი։ Մանանը։ Տան տանիքն ամբողջությամբ էլի, հա։ Հա, հա, այն կողմը հլա փոքր կուխնյա ունեինք, այն կողմը բանն, այնտեղ էլ ասա, երևի կողմը։ Հասկանան։ Դե այնտեղ առանձին շինություն ունեն, նրանք նայել ա, դա բալկոնից երևի։ Էլի շիֆրերն են։ Էլի շիֆերներն են։ Քիչ շինություն։ Ուղղակի լրիվ չենք կարող նայենք, նարդիվանն է բան եղավ, ուզում էր բարձրանար մեջից նայեր, այն կողմը լրիվ ամբողջ է, այս կողմն էլ էդե մաս-մաս է, էլի ես չգիտեմ, չենք կարող դառը կարգին նայել։ Հասկացամ ձեզ։ Ասում, եթե կարող ես բարձրացի գոնե այդ ծակերը, շորեր մորեր բթի, մինչև այդ ես շատ գիտեմ։ Մի ներքևի հարևանը պլաշ գցեց, ամեն մեկը մի Ասեցի, ձևով լուծում է, հա, մինչև հա։ լուծում կգտնեն, արդեն չգիտեմ։ Հա, դե կարևոր է, հաց։ Այնտեղ տանիք բացածողը բաց է, երևում է լրիվ, էլի։ Երկու աստիճան բաց է։ Երկու աստիճան։ Ձեզ ապահովենք մի վրազ։ Փողոցի վրից չի երևում այդքան։ Տան մեջ է լրիվ կաթացել է ու անկողին, մանկողին սա հավաքել է։ Նաև ապակիներն է։ Հին այդ պատուհաններն էլ չէ։ Հա, աստիճան։ Էս ինձ հարմարացրինք ուղղակի, որ նորից անձրևը սկսի շատ չվնասվի, էլի։ Էս սենյակի ապակին ա, ուղղակի տեղաշորն էս թարցից։ Ոնց որ գորգը պահում ա, լրիվ քաշել ա, որի վրա էլ իր պիտվեր ջուր, անձրևաջուր։ Չէ, չէ։ Շնորհակալ եմ շատ սիրուն։ Thank you։ Երևի քաղաքը հիմա փոքր են, ջարդված չունի։ Ուրեմն միայն գրամը չի եղել։ Այն բալկոնից ավելի լավ է երևում։ Մեկ էլ ընդի գոմն ա, գոմի կրիշն ա ջարդել։ Տները տան մեջ է ջուր ա, Այն գոմի կրիշն է ջարդել։ Էս էլ էս խաղը։ Այն մեկին էլ ա ջարդել։ Այս տարածքը մարևային ունեցող կար վնաս։ Ումն ա։ Ինքն ասաց իրան կա։ 2-3 Կարող է տաննել գնանք, եթե վնաս։ Մոտիվացիոները պահեմ, չէ՞։ Էս կոպն ա ջարդել։ Հələ հասցեն ասա, Քալաշան Քալաշան 19։ Առաջ պակս է նոր է։ Չէ, բայց ավելի լավ է։ Ուրեմն տան կրիշն ա։ Հա, այս պատվեսն է նոր է փոխել։ Պատուհան, պլաստմաս, կենդանի։ Դիմացի պատվարներն է ջարդած։ Ինչը։ Հետո մուխա չի։ Դրա կողքը, այն կողքը դուռ ունեմ, են դրանցից են ջարդել։ Կրիշն ա սաղ մեղեից անել ժեշտ։ Ավտոն անունով ա։ Ավտոն Զառայի անունով ա։ Զառա ինչը։ Չգիտեմ։ Լավ, 36։ Ավտոն էլ ա։ Հա, գալիս ենք։ Մեքենայի պատվիսն ա, դենն ա, կրիշն ա։ Մերսեդեսը հայացում։ Էս սաղ գրած։ Տիրոջ անազգանն ասա։ Մարգարյան Վահան։ Մարգարյան Վահան։ Այդ կրիշն էլ ա, սաղ փոսեր են գազ։ 37 SP Եկեք հայացք մեր Մի հատ ասա ինչն ա վնասվածները։ Պատրիսը կրիշն ա, սաղ փոսեր են գազ, դեմի կապոտ։ Պատրիսը ու թափքը։ Հա։ Եկեք, հեսա բաց անեմ։ Գնացել է շուշա մուշա սաղ վրա։ Կրիշի այդ փոսերն է կնկարեք, այդ պլաստմասները, այս շուշի կողքի պլաստմասներն ա, այս ֆառն ա, այս կտոր մեկը Մարգարյան վրա։ Այս կրիշն է մի հատ նորմալ կնկարեք։ է։ Հա, կառավարներն։ Հենա սաղ սենց սաղ ջում է ստեմ, սենյակը ստեմ։ Ջուր ասես։ Դե ինձ սաղ պատոն մատոն սաղ։ Միշտ չկարող եմ ընտա եղել։ Այս պատալուկներն էլ է։ Սաղ միջով սենց բաներով եկել է։ Սաղ էս լույսերի տեղերով սաղ ջրերով կաթում։ Ապի, բայց ստոկերը միացած զգուշ եք զանգ։ Հա, անջատել է, նոր է միացել, մի քիչ չորացա միացրեց, ինչ անցել։ Հենց այն ջրի մոտից։ Քալաշյան 18 էր։ Հա։ Տիրոջ անունը։ Ղևենյան Մկրտիչ։ Ինչա։ Ղ ԵՒ Էնյան։ Մկրտիչ։ Ծնունդը տարիքը է։ 1960։ 07։ Մասը վարչու է։ Ներսից ավելի բարձր է։ Մի աստիճան բարձրանում ենք լրիվ։ Սետկա, կորին կրիժը տա։ Ախպեր, սա փոխվել է, ցավը տանեմ, այստեղ բան չի մնացել։ Գոմի կրիժ, նավես, լրիվ, լրիվ փոխվել է։ Ինչ ունի։ Չէ, էլի ախոր պես։ Նա տուն կասա, վեցամ փչել է։ Հետո հասնում տա, մի հատ գնանք նայենք, էլ ասում է, ահա որ ձևի Էսա գնաց ճշտի ձև։ Լրիվ ջարդած է։ Բաներ ենք դրել արանքում ժեշտեր։ Մենակ կրիշնա թերի բան կա։ Էս կողմից, այն կողմից։ Նկարում է, դրսից, բախչից։ Արանքները շիֆեր ենք կոխել, հրետ կոտրատածը, սաղ փոքր, մեծ, խառը, սաղ կոխել ենք աղջիկ ջան, մեջը որ մետրոն Տոկի տակ մնացած շուն կար, այստեղ անպայման կֆիքսի։ Եթե հեռախոս է ձեզ ով է հազանգը ինձ համար տակ, ես կզանգեմ, կիմանամ ով է հազանգը, ու կգնամ։ Հայրիկ ջան, Հետո կխոսեք սուս, իքրեն հայացի մարդիկ կգնաց խոսել։ Մեր պլանշետը չի աշխատում։ Չէ, չէ, չէ։ Ոչ էջ է բացում, ոչ ինչ կամ կախած էջ կա։ Ինչ կա։ Լուրջ խնդիր ա տվել, հա, մորթի։ Հա, այդ անջատ էլի։ Հետո կխոսամ, բայ մի րոպե մեկ զանգ։ Ինչ ազնիվ շիֆերներ, հա, Այդ լրիվ շիֆերներ են կողմը, սաղ կոտրատած է։ Մեջն ենք մտել, հրեին բարձր մարդիվան ենք բերել, ուրիշներից դրել, մետրոներ, բան, տարել ենք լքցրել, մեջը ցելոֆաններ փռել, կարակ բարձանակ տենակ, եթե չեք հավատում։ Հա, սաղ ցելոֆաններ ենք փռել, սաղ մետրոներ ենք դրել, կաթում Ես այն անօդաչու թռչող սարքով էլ նկարում են, ախր մտածելու բան չկա, այն վերևի հատվածը նկարել է, SMS Առաքելյան Արմենին, նորից խնդրեմ կայս թևեր գնա։ Ցակուցուկերը, որ ասում է, կոտրած շիֆեր, ժեշտ բան, կոխել ենք մեջը, որ տունը չկաթա արդեն, էլի։ Ինքդ ձեզ կճանաչի, չէ, որ զանգեմ SMS-ին չհասցեմ, չէ։ Ով։ Առաքելյան Արմենը։ Ես չեմ ճանաչում ովքեր են։ Ես ես։ Առաքելյան ջան, ես Նանսենի մեկի մեկն է, հենց Զորամասին կից բնակելի տուն է։ Ես այ ես նայեցի, ես որ դու բանի հետ խոսում էի, մեր տեսության պետք է։ Մենք գնանք այնտեղ, Եթե հնարավոր է, Նանսենի մեկի մեկն էլ էլի, այդ շուրջ ասում է վնասել ա ու վերև Եղավ, եղավ, Ապրեք շատ, ապրեք, Աստված օրհնի ձեզ, առողջ եղեք։ Ոչ, ճանապարհ թռչող իրան, մեծ տղերք նկարահան է եղել։ Ժողովրդին որ սենց օգնում եք, հարե հասեղնեք բոլորին, բոլորին։ Հա, դե դուք էլ այ այնքան օգնում եք, որ եկել եք նայել եք։ 50 հատ գառասա 25 հատ գորասա, 50 հատը Ուրեմն գնում եք այս Գնանք ֆիքսում նկարենք ու ինչ ասենք։ Ես ինչ կոտորում չկա սենց բան։ Սա նկարում ես ոնց որ ելնում եմ, հա։ Դե գնացի։ Ես օգնության Բայց շուտ ա, նա մի քիչ էլի, նա մի քիչ մի ժամ սպասի նոր էլի։ Նե, սենյակներն եկա։ Կրիշը այ մի հատ բացի, ախպեր։ Բայց բաները դրանք են սինուկի պիտորները։ Հունիսի 6-ն է, արդեն մի քանի ժամ է ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Լոռու մարզային փրկարարական վարչության եւ Ստեփանավանի Տաշիրի հրշեջ փրկարարական ջոկատների փրկարարները մարզային փրկարարական վարչության պետ Գաբրելյանի գլխավորությամբ հիմա այս պահին գտնվում են Ստեփանավանի որներ Բագեր կոչվող հանդամասում, որտեղ կարկուտի հետևանքով ըստ փրկարար ծառայությունում մարզի ստացած օպերատիվ տվյալների գառներ եւ ոչխարներ են սատկել։ Հիմա այս պահին ես գնում եմ այնտեղ, Ստեփանավանում էլ գիտեք, հավի ձվի չափ կարկուտը իր սև գործն է արել։ Ստեփանավանցիները նշում են, որ այդպեսի կարկուտ երևի վերջին 40 տարում չեն տեսել։ Տան տանիքներ, պատուհաններ, ավտոմեքենաներ են վնասվել ու նշում են ամենաօպերատիվը ժամանել են Լոռու փրկարարները, հետո նոր արդեն մարզպետ Արեն Մկրտչյանի հանձնարարականով ժամանել են Ստեփանավան խոշորացված համայնքի ղեկավարի աշխատակազմը, հենց ոնց որ ժողովուրդն ասում, բանի հետ, քաղաքապետի գլխավորությամբ։ Հունիսի 6-ն է, այս պահին գտնվում ենք Լոռու մարզում, Ստեփանավան խոշորացված համայնքի Բագեր կոչվող հանդամասում, որտեղ ժամեր առաջ տեղացած, ինչպես նշում էին ստեփանավանցիները, հավի ձվի չափ տեղացած կարկուտի հետևանքով այստեղ նույնպես քաղաքացին խոշոր չափի նյութական վնաս է կրել։ Կարկուտի հետևանքով ինչ էր, Գնանք ցույց տանք։ Չէ, քան ինչքան գառ, ինչքան Մի 70 հատ կլի։ Հա, սաղ սատկել են, Հիմի հավաքելով գալիս են, հիմի հավաքելով գալիս եք, հա։ Հա, իմացա, փրկարարները, Լոռու մարզի փրկարար Ստեփանավանի Գոմը Տաշիրի։ Թե քանի հատ էլ ընդ հիմի կսատկեն, չգիտեմ։ Հա, հիմա գնանք այդտեղ էլի։ Էս սաղ կարկուտի ժամանակ, չէ՞։ Հա, էս տենը մեզ ինչ էր արել։ Հենա ամբողջ շիֆերները ազբեստա, չէ՞ սրանք։ Հենա տեսնում եք, ամբողջ ազբեստի շիֆերները ավիրել է։ Հիմա նախնականով երևի մի 100-ից ավել կլինի, էլի։ Չէ՞։ Հավաքել են, հիմի ես իմ քանի հատ կդուրս գա։ Որ մեկը արդեն սատկով, էլի վիճակի չէ։ Հա։ Ինչքան տևեց այդ կարկուտը։ Մի 20 րոպե, 15 րոպե չկա։ Արինես։ Ա, լույս չկա, հա։ Աքե։ Նա վառեմ լույսը։ Որ լիներ լավ կներ, լավ ոչինչ։ Օ, հենա հալալ կեսը արդեն Սատկա։ սատկում է։ Էս հիմի տես։ Սա բանով վերել ենք, Հա։ սատկում է, վсё։ Հիմա այս բոլորը, որոնք էլ որ կենդանության նշաններ են տալի, բայց Սա կենդանի, հա, սատկացա, վсё։ Որի ոտերն ա, որ, սատկա, անունը սա, հա։ Հիմա բալավ ինչ պիտի անեք։ Ինչ թափեմ, ինչ անեմ, ախպեր։ Տարեք, մեկին լավություն արեք, մորթեք, ինչ արեք։ Ինչ ասեմ, ախպեր։ Հիմա ընդհանուր հենա նայ, տես խեղճ, վայ, ձագուկը հոգին տալիս է։ Հա, բա ինչ են անեմ, սա, հա, հա։ Սա, հա, վերկացավ, հա, վсё։ Բարի գնաց։ Մայրացուներ էլ կան, չէ՞։ Հա, բա հեսա։ Վիճակներն այ։ Ինչ ասեմ։ Սենց կարկուտ չեք տեսել, չէ՞։ 70 տարեկան մարդ է, այս ձևի ղազի ձևի չափ այսպես կարկուտ։ Կյանքում ես չեմ տեսել այսպես։ Սա թափած է։ Հիմա հենա Ստեփանավանի փրկարարներն էլ էլի ձեր բարեկամների հետ դաշտերում ման են գալիս, էլի։ Որ մեկը ցույց տալ։ Որ մեկը, սա էլ է, սա էլ դիսակ է։ Այս պայն Ստեփանավանում են գտնվում նաև Լոռու մարզպետ Արեն Մկրտչյանի հանձնարարականով մարզպետարանի համապատասխան բաժինների աշխատակիցները, մարզպետի որոշմամբ ստեղծվել է աշխատանքային խումբ, որի ղեկավարումը դրվել է Ստեփանավանի քաղաքապետի վրա։ Բավականին օպերատիվորեն ժամանել են նաև Որ մին ախպեր, հա։ Լոռու մարզային փրկարարական վարչության Ստեփանավանի և Տաշիրի Վանաձորի փրկարարները մարզային փրկարարական վարչության պետ Սերոբ Գաբրելյանի գլխավորությամբ, ովքեր հա, այնտեղ էլ է, չէ՞։ Թափած են, հա։ Վնասվել են նաև մեծ թվով սեփական տների տանիքներ, ավտոմեքենաներ, պատուհաններ։ Ախպեր ջան, հա։ Վարկով էիք, չէ՞, վերցրել։ 2 միլիոն էլ էս անանք եկալ է։ Հոգնել եմ արդեն, ախպեր, ուզող էլի սաղ տանեն սադատնեն, մորթեն ու տասնեն, բանանեն, մի 500 600 հատ ունեմ, սաղ տան պրծնեմ, հոգիս ազատվի։ Սա ինչ կյանք։ Նայ, ամեն նայ, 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 վիրավոր է։ Հեսա վիրավոր է, նայ, հարազատ։ Չկան, ախպեր։ Էլ այն կողմը մեր փորերն ա, ոչխաների տվել ջղեր։ Կարկուտը։ Հա, թե մի քանի հատ աշկերներն ա սա դուրս եկած։ Թե մի քանի հատ էլ են դե սարքել, չգիտեմ։ Գոմը բացվեց, կարկուտը որ բան էլա, մեկը ամեկը մի տեղ բերին։ Էս է դաշտերից հավաքեցի բերին։ Ու 20 րոպե տևեց, հա, այդ կարկուտը։ Մեկին 20 պակաս, 12 աս քանիս էլ սկսեց։ Հիմա Այն չոբանի ներնա գնաց տենաց, ձեռս են դրել է գլխին, Տվել ա սաղ ճղել ասեն ձեռները Հովիվին։ Հա։ Պարկած ա դողացնում ա վախից։ Տալի կամ 2000 ես 70 ա փավագել եմ ախպեր։ Բայց ընդհանուր ավելի շատ է, այ ցավը տանում։ Ինչ անդեն դասած ախպեր։ Այնա դասած։ Հեսա, նայտես հեսա, որոնք էլ որ առողջ չեն։ Ինչ առողջ ախպեր։ Կարկուտը խփե հետ է։ Սա առողջ ա դե։ Չէ, սա կմա։ Վայ։ Սա մենակ ձերն ա, թե մի քանի հոգի։ Էս իմն ա, սա։ Հա, բայց ընդ մյուս գոմերում էլ էլի։ Հանգորինս է կարա գնալ տենակ երանը չգիտեմ քանի հատ ա։ Ողջույն, ողջույն։ Դաշտերում ման էիք գալի, չէ՞։ Դաշտերում ինչ է կարա գնալ են քարեր ասա ավտոյով են։ Սա ջարդել է մարդուն։ Ձին որտեղ է որ ասա։ Ձին էլ ա վնասվե, ձին էլ ա վնասվե։ Ձիուն հա, չգիտեմ, ձեր այդտեղ են հա մի թե քուրակներն եղել ա, ինչ Մի հատ գնանք էդի տեսնենք էլի։ Ձին սատ կիլա վրոցի։ Կարող է Լստեն նայ։ Սատկած ունենք հաշվում ես։ Այ ցավը տանեմ, հələ որ հաշվում են։ Հələ որ փրկարանները հայտնաբերում են իրանց հետ։ Մի կողմից սատկում է։ Հա, բա ինչ անեմ, սա սա գիտեմ, բա ինչ անեմ։ Այս պահին կամ Հերթով հերթով սատկում։ Այս պահի դրությամբ Մի 70-65 հատ տեսել, մի հատ էլ նոր բերեցին, թե գոմը մի քանի հատ կա, ինչ չգիտեմ։ Ձվի չափ կարկուտ էր։ Ասում են ձուն, չէ, գազի ձվի չափ, այս չափի մեծ, այս չափի։ Ես տարիքի տղա եմ, ցես ոնց չէի տեղ։ Ստեն նայ։ Հեսա հոգին տալիս են, վայ։ Արես, ո՞ր մին ասեմ, հա։ Սա ասեմ վարի ա գնացել։ Սա այնտեղ են եղել, դրսում էլ են շիֆերի տակ, էլի։ Չէ, չէ, դաշտում։ Դաշտում են եղել։ Դաշտում արած եմ որ կարկուտը բռնեց, խփեց ախ։ Արես, ընդհանուր տվել եմ, մեջքը կոտրել է, չի կարամ մեկին։ Է դրան իրանը, չէ, մեջքը կոտրած է, հենա։ Չի կարում։ Նայ, նայ, նայ։ Ինչ ասես։ Էսի ուլա։ Չէ, ոչխար։ Ոչխար, հա։ Այս էլ է ոտն է կոտրել։ Ձիերը այնտեղ են, չէ՞։ Ձիերը դաշտում են։ Դաշտում են, չէ՞։ Հələ տեղեկություն չունեք։ Չէ, ընկած բան են գալի, էլի, ես շատ։ Այն գոմ հեռու է, բերում են։ Հա։ Հա, հա։ Գոմը մի քանի հատ։ Հա, ինչ անես, հա։ Կիլոն 5000 դրամ փող է։ Դե տղեկ, ապա տղեկ կես չափը էլի 5 րոպե է։ Էն այնտեղ էլ են, չէ՞, տուժե։ Ըտեղ էլ, ըտեղ էլ ա ոչխար, թե մենակ։ Վայ, էդանք հələ տեղ։ Հեռախոսի համար 099 15 95։ Հիմա ըտե նաև քուռակներ են, հա, վնասվե։ Հա։ Հա, էդ եմ ասում, ուզում եմ ասեմ, մենակ ձերը ոչխար չէ, քուռակ էլ ա վնասվե։ Վայ։ Էթանք մի հատ ընդե։ Սենց էթանք շուն է։ Ողջույն, ողջույն։ Լստեն նայ։ Հələ նայ, սա հա։ Հələ հետևից մի հատ նայ։ Էսա գնանք էլի, եթանք ընտեղ էլ։ Բայց քուլակները որտեղ ա վնաս։ Քուռակները չենք գտնում։ Քուռակները կարող է սատկացել ելնեն ու տենց ընկած ելնեն կամ վիրավոր։ Ձիերը հեն անդեն։ Ձիերն էլ ա սա։ Չէ, քուռակները։ Քանի քուռակ։ 4 հատ։ Կորել է, էլի այս պահի։ Այսինքն քուռակներից 4 հատը չկան։ Կարող է դաշտում սատկացել լինեն կամ վիրավորել են, չկարողանան տեղը։ 25 հատից ավել էլի չկա։ Մենք ման են գալի, մի հատ ընդի տեսանք, որ զանգիկ ասին գանք, են հեսա գնան։ Հələ կարկուտ է։ Հələ ստեն նայ։ Հələ ինչքան վաղ անցել է։ Էս Հələ ստեն նայ։ 4-5 հատը միացնես, Հələ ստեն այ նայ։ էս չափից բան է ելել։ Ստեփանավանը։ Հələ էս բայ։ Նայ։ Էտա։ Չգիտեմ, ինչ կա։ Հա, մենք չի որ։ Բայց ինչքան կա, այդքանը չոթի Դե մի ֆարս է։ Էս էլ մի քիչ հալել է։ Հա, բայց Չէ, մի քիչ հալել է։ Մեկից միջև մի հալվում է, բա ինչ ես ուզում ախպեր։ Սա ասում եմ, գազի ձվի չափ այսպես մեծ է։ 5 հատ էլ չկա։ Հենց չոբանին մի հատ գնա տես, ձեռն էլ սաղ ջարդել է։ Գլխին է դրել, Բա թողեք մարդին են կենան։ սաղ Հա։ ճղել է գլուխն։ Քիչ առաջ Լոռու մարզային փրկարարական վարչության Ստեփանավանի, Տաշիրի, Վանաձորի փրկարարները մարզային փրկարարական վարչության պետ Սերոբ Գաբրելյանի գլխավորությամբ պարզեցին նաև, որ ոչ միայն գառներ, այլ քաղաքացու ձեր գառներն էլ են, չէ, վնասե, մեկ էլ քուռակներ, քանի հատ քուռակ է։ Այդ 4 հատ քուռակ ման է գալի, չկան։ Դաշտից չկան։ Չի բացառում, ասենք որ կարող է վիրավոր լինեն կամ սատկած լինեն։ Որ սաղ էլ էին մոր կողքին կլեն։ Մոր կողքին կլեն։ 4 հատ քուռակ հիմա ման է գալի չկան, նաև մի 30 հատից ավել էլ գառներ ա ձեզ Որ էդ էլ անհայտ է։ անհայտ կորել են, չկան։ Հիմա այս պահին փրկարարները այս հատվածում, որտեղ որ ես եմ գտնվում, այս հատվածից մոտ 2 կիլոմետր, 3 կիլոմետր շառավղով փրկարարները բնակիչների հետ որոնողական աշխատանքներ են իրականացրել։ Հիմա տեսեք, կարկուտի հաստությունը, ես հիմա մի քիչ տեսեք, ահա կարկուտն է։ Այսպեսի կարկուտ։ Նայեք, ժողովուրդ ջան, Ստեփանավանը, լեգենդար Ստեփանավանը նման կարկուտ ըստ բնակիչների վերջին 30-40 տարում չէին նկատել, չէին տեսել։ 20 րոպե ասում են տևե։ Դաշտը էին։ 20 րոպե տևեց, չէ՞։ Ես դա չեմ ելել, ես սարամ գնա։ Վաղը ոչխարները տանելու ենք սար, գնացել ենք սարամ։ Էլ ոչխար մնաց որ տանեք։ Աղալ ենք սարքեմ որ տանենք սար, հա սենց հասանելի դառան զանգին ասում սենց այլը։ Հիմի ստեղ էլ հենա ձին էլ ա վնասվե։ Բալի ժողովուրդ ջան, էս ինչ էր, այ մարդ։ Էս 30-40 տարում սենց բան չէր, չեք, 45 տարեկան եմ, սաղ կյանքս դեմ, սենց բան չեմ։ սենց կարկուտ չեք տեսել, հələ ստե նայ, հələ ստե նայ։ Հələ կարկուտ է։ Ինչա։ Գիտեմ, փոքրացել է, հալվել է։ Հա։ Սետ կա սարքել ախպեր։ Տանիքը լրիվ սետ կա սարքել։ Սաղ ջուրա տունը, սաղ ջուրա։ Լցվել է տունը։ Բա ինչ արել։ Գողի մեջ մտեք նայեք, սա։ Տակից վերև սա վերև։ 2000 քառակուսի այս գոմի։ Էսա, չէ՞։ Հա, այտենց կարակ մտեք, տակից վերև մասավ ծակերը։ Այս Հովիվը ուր է, հովիվը։ Ես եմ։ Հա, կարկուտը գլխի դեր տալի, չէ՞։ Հովիվը вообще մահամ էր Մի բանը տացել է, ես փրկվել եմ մի քիչ, ես պահել եմ։ Հա։ Ես ինձ պահել եմ։ Պլաշը սենց արի, պլետի պոչը սենց արի, պահեցի էլ հնար չկա լինում, դեռ ախպեր, ինչ դե ինչ։ Հա։ Բա։ Արմեն, բայց ցույց տվել են վիրավոր ոչխարների։ Վիրավոր ոչխարները ուր են, այնյանն են։ Հա, այն։ Հիմի բան, բա քուռակները ուր են։ Վերնակ չի իմանում։ Ասում էր ստեղ չեն, հա։ Ոյ, ձինը լավա չի տուժը։ Չէ։ Քուրակ, քուրակը ես իմ տվել է, սպանել է տակին։ Հա, կարող է, էլի, հա, էլի։ Չկա քուրակ։ Թե չէ մոր հետ կլներ։ Հա, բա։ Ես չգիտեի քուրկովն ելեմ, չգիտեի մորովն ելեմ, չգիտեի ոչխարովն ելեմ։ Չգիտեի ինչ անեմ, ախպեր։ Էն վիրավոր ոչխարներին Արմեն ջան, տենց գնանք, գնանք դոկտոր։ Իսկ մյուս հովիվը ուր է որ վնասված։ Մյուս հովիվ էս ալ ձեզ ցույց կտամ։ Էլի հովիվի ձեռքերը, գլուխը մի հատ նայ։ Բա ուր է, էլի ուր է ինքը։ Էս դոմիկում, դոմիկում։ Բալիս, բալիս։ Ստեփանավան նա աղետի գոտի, թե ամբողջ Հայաստանը։ Ստեղ է վիրավորը։ Հա։ Որ Բժիշկ բանը եկե, թե դուք եք։ Չէ, դեղ մեղ ենք տվել ցավազրկող։ Ցավազրկող, բայց ճիշտ չի մի հատ բժիշկը նայ։ Ճիշտ է, չէ, չի գալի, բայց ես ասա ստավիտ կանեմ, կտանեմ։ Չէ, թող շտապ գա։ Ստեղ է։ Հա։ Մեր հովիվն է։ Գնացել ենք սարամ սետկա ենք տարել, աղալ ենք սարքել, որ Որ վաղը պիտի բան անենք։ Չենք տանում։ Մեկի մերը չկա, մեկի գառը չկա, մեկի Ողջույն։ Հիմա ո՞նց եք։ Ոյ, սաղ կարկուտից հա ձեռները տենց է։ Ճիշտ է, մի հատ բժիշկի, բժիշկը հետազոտի նայ էլի։ Չէ, հարազատ ճիշտ է բժիշկը նայ էլի։ Խի հեքուց։ Հիմա զանգեն թող շտապ օգնությունը մոտենա։ Չէ, ես կտանեմ։ Կամ մենք տանենք մեր ավտոյով հիվանդանոց։ Դուք քանի տարեկան եք։ Որը սենց կարկուտ չտենամ, 53 կթմամ եմ գարունը։ Ձեր կյանքում սենց կարկուտ տեսել էիք։ Դաշտում գառներին էիք պահում ու կարկուտը Մի անգամ էլ հանկարծահաս վրա տվեց։ Ինչքան տևեց։ Երևի թե մի հավերժություն։ Մեծ էր, չէ՞, հավի ձվի չափ։ Բռունցքի չափ, բռունցքի չափ։ Բռունցքի չափ։ Հենա, լավա ձեռներով պահել է գլուխը, թե չէ որ խփեր։ Գլուխս էլ է բացել։ Բա տենում ես ճիշտ է հիվանդանոց գնալն է։ Չէ, դե սա հեչ արդեն։ Սա հեչ Շամշան ջան։ Այն որ ասում է կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Գնան իրար կհանդարտեն սա։ Համեցեք։ Հա, հոպա, նայեք, է։ Մոտ 20 րոպե եկավ, չէ՞։ Կարող է 20 չլեր, 15 ելներ։ Բայց մեծ էր կարկուտի չափը։ Բռունցքի չափ, բռունցքից մեծ։ Հանդամասում գառներն էիք արած ասնում։ Հա, էլի ասի բերեմ ջուր, արդեն ջուր խմելու ժամանակն է, 12 անց կեսի կողմ էր մեր տեղից։ Մի անգամից հանկարծահաս վրա տվեց, էլ ոչ հասցրի բերեմ գոմ, ոչ հասցրի մի ծառի տակ կոխեմ, տվեց այնա, որ խփում էր, մնում էր։ Հենա ձեր ձեռներն էլ ա վնասվե։ Հա, դե ձեռներով գլուխս պահում էր, որ գլուխս չվնասվի։ Բայց դե գլուխս էլ վնասվեց։ Դե դուք էլ էլի ագին։ Դե բա համ ինչ անես։ Բնություն այ կարաս հետը կռիվ անես։ Չես կարա, բայց դե կարկուտը ծեծած տեղն ա ծեծում, ստեղ են ասում։ Բայց հիմա ոնց է, չեք ուզում գնաք հիվանդանոց։ Ճիշտը մի հատ հիվանդանոց, որովհետև գլխի հատվածում վնասվածքներ ունեք, է։ Մեջին ինչ կա, որ վնասվածք ունի։ Ուս այդ անենք էլի։ Դե չէ, բան չի։ Մեր ավտոյով քեզ Եթանք մի հատ գոմը։ Եթանք գոմն։ Գոմը էս էր, չէ՞։ Բայց ամեն դեպքում դրանից չսահմանափակվես։ Փրկարարները։ Tamam, է։ Այդտեղից կարում եք լույսը վառեք գոմի։ Մնել այն выключателը միացրու ես վարանդակինը։ Էն սուլուի մեջ էլ կարելի սենց վիրավոր։ Հա, վիրավորներ, կեսը չեն ապրի։ Ձերն էլ չէ։ Էս մերն է, կեսը ընդենք տուն արել։ Չեն ապրի հալալ կեսը։ Չեն ապրելու։ Հենց սրա ոտը կոտրած է։ Էտի։ Մի հատ ոչխարին նա ոտը կոտրած։ Դե մենա, ինչ կանք անենք է։ Ընդհանուր քանի ոչխար է սատկե։ Կեսն էլ չկա, կեսն էլ վիրավոր։ 25-30 չկա, ընդե մի 15-20 հատ է էլի սենց։ Էս ավտով ենք հասցրել բերենք։ Բայց էս են արդեն սատկավ, նայ։ Սատկել է էլի, Շամշան ջան, նեն չի։ Էս սատկում էլի, հա։ Հոգի է տալիս։ Արա էս լավ ֆինանսական է մի կողմ, բայց անասուն է, բայց մեղք է։ Էս բայց գառների մերերը կուրսները փչացավ, կաթը թթվեց մեջը, մաստիտ կոխեց, այդ մերն էլ հենց լիսատկի։ Կուրսը փչանա, կաթը։ Հիմա քանի քառակուսի է էսի։ Մի 2000 քառակուսի է, չէ, մի 2000 քառակուսի կլնի։ 1008, հա։ Ման, սաղ, հեսա, սաղ կարկուտի տեղերը չի, հեսա։ Դուք էլ եք ստե այդ կարկուտի վախտ։ Չէ, մենք սարում էինք։ Հա, բայց սարում տեսաք, էլի։ Հա, դե բայեկանք զանգին։ Հեսա, կարկուտ է։ Սենցով, սենցով է, Հենա, մի մասին հայտնաբերել եք։ Հեն անդեղ էլ հեսա, տես են գոմն էլ հեսա։ Մոտիկացնում եմ, հա հեսա։ Սա ջարդած շիֆերները։ Էս մի մասին հեսա, նայ։ Հեսա սաղ, հեսա սաղ ծակած կարկուտից էլի։ Էս մի մասին հենա կարողացել ենք փրկել, էլի։ Չէ՞։ Հա, հա, չոբանը։ Այս պահին գտնվում ենք Լոռու մարզի Ստեփանավան քաղաքի Բագեր կոչվող հանդամասում, որտեղ տեսնում եք ագին ոչխարների, գառների բնակիչները, քաղաքացիները կարողացել են կարկուտի ճիրաններից, այդպես էլ ասում, կարկուտի ճիրաններից փրկել, բայց մոտ ըստ նախնական տեղեկությունների 100-ից ավելի գառներ, այդ թվում մայրացու, ինչպես նաև քուռակներ, մի քանի քուռակներ դեռևս չկան։ Արդեն այն մտքին են քաղաքացիները, որ հնարավոր է հանդամասում, սարում կարկուտը իր սև գործը արած լինի, խփած և այդ քուռակները, քուռակներն էլ չէ՞ կարող սատկած լինեն, չէ՞։ Որ չկան, մանենք եկա չկթանք։ Հիմա տեսնում եք, սա էլ գոմի տանիքն է, տեսնում եք կարկուտի հետքերը, անցքերը, սաղ առաջացել է կարկուտից։ Կարկուտ, որը ըստ ստեփանավանցիների հավից ձվից չափ կարկուտ է տեղացել մոտ 20 րոպե։ Այս մի մասին կարողացել են փրկել, ցավոք, ասում է, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Բայց այսքանից հետո էլի լավ է, որ փրկարարները մարզային փրկարարական վարչության պետի, Լոռու մարզային փրկարարական վարչության պետի Սերոբ Գաբրելյանի գլխավորությամբ Լոռու մարզպետը շատ բավականին, Արենը Մկրտչյան շատ բավականին արձագանքել է, այստեղ որոշում է կայացրել շտաբ է ստեղծվել, շտաբի ղեկավար է նշանակվել Ստեփանավանի քաղաքապետը։ Հիմա տեսնենք, գոնե այս մարկանց էլ օգնեն։ Տեսնում եք, հեսա, սաղ կարկուտի հարվածի հետևանքով է այս ամբողջ անցքերը առաջացել։ Նայ, այս կապուտ տանիքները սեփական տների, սաղ կարկուտի հետևանքով վնասվել է, մարդիկ ուղղակի մի փակել են այդ կապուտ պալատկով, որ անձրևը բան չանի, էլի, բայց նայ տես քանի, Բայց տեսնում ես, ամենաառաջինը փրկարարներն են եկել։ Լոռուն, լոռուն ընտիր է աշխատում։ Մենա տանիքները սա կապուտ այդ հատուկ այդ սավաններով փակել են մարդիկ ստիպված, որ տանիքները սա կարկուտից հա հենա մի քանի հատ կա։ Հիմա այն է, այդ աշխատանքներին ներգրավված էր նաև Լոռե փրկարարական ջոկատը։ Կարմիր խաչի։ Կարմիր խաչի, հա, որը 88 թվից Հլը Առաքելյանին ես ճանաչում եմ, էլի, երկրաշարժի ժամանակվանից։ Չէ, խի լավ բաներով ինչքան կյանքեր եք փրկել։ Մի հատ Լոռու բանը կանգնի նկարեմ, հա, Կարմիր խաչի Լոռու ինչքան մարկանց եք փրկել։ Հիմա եկաք էլի ստեղ ներկայացրեցիք իրավիճակը, հիմա էլ գնում եք ցանքատարածություններ, էլի։ Գյուղերում։ Լոռի բերդի տարածքը։ Լոռի բերդի մի քանի հեկտար։ Համայնքի, հա, 4 գյուղերում հողատարածքներն էլ ա վնասել։ Միակ սփոփանքը, որ մարդկային բան չի եղել, մենակ հովիվներ, որ վնասվածքներ էր ստացել։ Հենա, այն հենա, տես, հենա, տանիքը, հենա, այդ կարկուտից է, չէ՞, հեսա, որ սարքում են, փակում են կապուտ սավանով։ Այ, հեսա, տես, հեսա, մարդիկ փակում են, այն որ ասում է, կարկուտը ծեծած տեղն է ծեծում։ Հա։ Ճիշտ ասած։ Մնացածը մոտեցել։ Հիմի շտաբը ստեղ է, էլի։ Շտաբը Այս գրանցումների կտորն է։ Շտաբը քաղաքապետի չէ, ունի այստեղ Ստե տուժածներն են, էլի, ովքեր տուժել են, գրանցում են արդեն։ Դրանց թաղումը ճիշտ Մի քանի օր առաջ մեր ուսանողն է, Հա։ գերազանց ստացել այս գործերի հետ կապված կրթահամալիրում։ Հիմա այստեղ արդեն Իրոք գործ է։ Պեպոյի բարաթը բացեք։ Իրոք գործ է։ Ինչ ա, կապ ինչ ա։ Սերիկ մեկ չէ, 698։ Հաշվառման համար եք եկել։ Հափշտարոյին զանգել, ասել են, բայց ասում ասյակ Ոնց որ ինչ կհասցնեք կձևակերպեք, մարդիկ ինչքան կդիտեն, Ձերը տանիքն է, թե ավտոն։ Սեփակ համ ավտոն, համ տանիքը։ Սեփական տուն, չէ՞։ Վերջացավ, ձեզ կզանգեմ։ Ես այսօր էլ Ատոմի հետ բան։